1895 թվականին Գևորգ արքեպիսկոպոս Սուրենյանցի միջնորդությամբ ամենայն հայոց կաթողիկոս Մկրտիչ Վանեցին մի հատուկ կոնդակ հրապարակեց։ Խրիմյան Հայրիկի կոնդակով հայ եկեղեցին պաշտոնապես ընդունեց նոր մշակած պատարագը եւ սկիզբ դրվեց բազմաձայն պատարագի կատարմանը։ Թեև ընդարձակ քնարավիպական պատարագն այս ականավոր կոմպոզիտորի ստեղծագործական գլուխգործոցն է, բայց եւ այնպես սքանչելի են նաև նրա ժողովրդական եւ հոգեվոր մեղեդիների խմբերգային մշակումները։ Մակար Եկմալյանը ծնվել է Վաղարշապատում 1856 թվականի փետրվարի 2-ին, Ալաշկերտի շրջանի Եկմալ գյուղից գաղթած ընտանիքում։ Նրա մանկությունը եւ պատանեկությունն անցել է Մայր Աթոռի եկեղեցական ու կրոնական միջավայրում։ Դեռ 9-10 տարեկան նա դարձել է գյուղական եկեղեցու փոխասաց եւ իր մանկական ձայնով շարականներ երգել։ Մակարը կրթությունը ստացել է ծննդավայրի ծխական դպրոցում, ապա 10 տարի սովորել է Էջմիածնի ժառանգավորած վարժարանում, որտեղ աշակերտել է հայտնի երաժշտագետ եւ շարականագետ Նիկողայոս Թաշճյանին։ Թաշճյանը Պոլսից Էջմիածին էր հրավիրվել հայ հոգեվոր երաժշտության գանձերը գրի առնելու։ Նրա շնորհիվ Եկմալյանը վարպետանում է հայկական ձայնագրության մեջ, իր ակտիվ մասնակցությունն է ունենում պատարագի գրառմանը եւ շարակնոցի, ժամգրքի լույս ընծայմանը։ Թաշյանի իր ուսուցչի հետ միասին սկսում են գրել հոգեվոր երգեր, միջնադարի, ուրեմն եկեղեցական երգեր, որոնք բերնեբերան եկել հասել էին ուրեմն այդ օրերը, իսկ քանի որ հոգևոր երգերի մի մասը ձայնագրված էին խազերով, ու խազերը, ինչպես հայտնի է, դրա վերծանման ուրեմն գաղտնիքը այդպես էլ մնաց անհայտ, դրա համար 1815 թվականին Համբարձում Լիմոնջյանը, այդպիսի մի երաժիշտ ունենք, նա ստեղծեց հայ նոր ձայնագրության նիշեր, որպեսզի ձայնագրեն եւ մոռացությունից փրկեն այդ մեր միջնադարյան երգերը, հատկապես եկեղեցական երգերը։ Ինչու՞ չէ, Կոմիտասը հետագայում այդ ձայնագրությամբ նա ուրեմն ձայնագրեց նաև ժողովրդական երգերը։ Շատ մատչելի եւ շատ այսպես ընդունելի ձայնագրության համակարգ էր այդ ժամանակի համար, եւ բոլոր դպրոցներում, հոգեվոր եւ եկեղեցական թե մյուս դպրոցներում անցնում էին այդ ձայնագրության համակարգը, այդ նոտագրության այդ համակարգը հայկական։ Եւ դրա համար ուրեմն դա հիմք հանդիսացավ Մակար Եկմալյանի համար, որպեսզի նա ավելի խորանա երաժշտության տեսության մեջ, եւ հենց դա էլ պատճառ է հանդիսանում, որ նրան հրավիրում են 1874 թվականին աշխատելու Էջմիածնի Գևորգյան ճեմարանում։ Ավարտելով ժառանգավորած վարժարանը 1874 թվականին Եկմալյանը նշանակվել է Գևորգյան վարժարանի հայկական ձայնագրության ուսուցիչ։ Մի քանի տարի անց Էջմիածնի սինոդը եւ անձամբ կաթողիկոս Գևորգ IV-ը աշխատասեր, հմուտ երիտասարդին գործուղում են Պետերբուրգ, որտեղ էլ Եկմալյանը ապրում է 1877-ից մինչև 91 թվականները։ Փաստերի համաձայն, Եկմալյանին հանձնարարված է եղել Պետերբուրգի հայ եկեղեցու ծառայողներին հայկական նոտագրություն սովորեցնել, բայց հենց առաջին ամիսներից նա նյութական սուր կարիքի մեջ էր։ Էջմիածնից ստանում էր շատ քիչ ռոճիկ, որով չէր կարողանում ռուսական կայսրության մայրաքաղաքում իր գոյությունն ապահովել։ Նա ստիպված էր նամակներ գրել եւ մի փոքր օգնություն խնդրել Մայր Աթոռից։ Ուշիմ ու աշխատասեր Եկմալյանը սակայն չի հիասթափվում աղքատության պատճառով եւ բարձրագույն կրթություն ստանալու եւ եվրոպական նոտագրություն ու տեսություն սովորելու որոշում է կայացնում։ Հետաքրքրական է, որ այս գործում իր խոշոր լուման է ունեցել հայ համայնքը, մասնավորապես ականավոր մանկավարժ ու նախկին դպրոցատեր Գաբրիել Պատկանյանը, ով նաև իր որդու, գրող Ռաֆայել Պատկանյանի եւ բանաստեղծ ու հասարակական գործիչ Միքայել Նալբանդյանի առաջին ուսուցիչն է եղել։ Այդպես, հայ ազգի թառահար երիտասարդը, ով լավ չէր տիրապետում ռուսերենին եւ անծանոթ էր եվրոպական երաժշտական մշակույթին, ընդունվում է ռուսական առաջավոր կրթական հաստատություններից մեկի՝ Պետերբուրգի կոնսերվատորիայի կոմպոզիցիայի տեսության բաժինը։ Եկմալյանն այստեղ կատարելագործել ու զարգացրել է իր մասնագիտական որակները։ Ուսմանը զուգահեռ նա ստանձնել է Սուրբ Կատարինե հայկական եկեղեցու դպրապետի պաշտոնը եւ ղեկավարել եկեղեցու երգչախումբը։ Փաստորեն երկար ժամանակ նա Պետերբուրգում մնում է եւ սովորում է Պետերբուրգի կոնսերվատորիայում Սալավյովի, Լյադովի կոմպոզիտորներ դասարանում, ինչպես նաև մեծ ռուս կոմպոզիտոր Ռիմսկի-Կորսակովի մոտ նաև։ Այնպես որ նա շփվում է այդպիսի ուրեմն ռուսական մասնագետների, երաժիշտների, կոմպոզիտորների հետ եւ բավականին լուրջ գիտելիքներ է ձեռք բերում Եկմալյանը։ Մակար Եկմալյանը մեր այն առաջին կոմպոզիտորն է, ով ուսանել է բարձրագույն երաժշտական կրթական հաստատությունում։ Մինչ այդ մեր կոմպոզիտորները կամ անվանի մարդկանց մոտ էին սովորում, ինչպես Եվրոպայում ընդունված էր նաև, կամ, ասենք, որոշ դեպքերում, մասնավորաբար Քրիստափոր Կարամուրզայի դեպքում, գրեթե ինքնուս կոմպոզիտոր, իսկ ահա Մակար Եկմալյանը առաջին հայ կոմպոզիտորն է, ով եվրոպական բարձրագույն կրթական հաստատություն է ավարտել եւ, այսպես ասենք, դիպլոմավորված կոմպոզիտոր էր, այն էլ շատ հեղինակավոր երաժիշտների մոտ էր սովորել։ Եկմալյանն ավարտել է կոնսերվատորիան եւ իր ավարտական դիպլոմային աշխատանքով Վարդը կանտատով արժանացել է շատ հայտնի երաժիշտների դրվատանքին։ Դեռ այս տարիներից սկսած կոմպոզիտորը զբաղվել է հայկական պատարագի մշակմամբ։ Ուսումնառությունը վերջացնելով, Եկմալյանը վերցրել է Չայկովսկու եւ Ռուբինշտեյնի հանձնարարական նամակները եւ եկել Թիֆլիս։ 1891 թվականից սկսած նա երկար տարիներ երաժշտություն է դասավանդել Ներսիսյան դպրոցում, ստեղծելով 70 հոգուց բաղկացած քառաձայն տղամարդկանց երգչախումբ, որն էլ առաջին անգամ կատարել է հատվածներ նրա մշակած պատարագից։ Այս երգչախումբը կիրակի օրերին կատարում էր պատարագը Մայր տաճարում։ Նաև տոների առիթով համերգներով էր հանդես գալիս, որոնք իրենց երաժշտական թարմության եւ գեղարվեստականության շնորհիվ Թիֆլիսում ապրող հայերի, վրացիների եւ ռուսների հետաքրքրության կենտրոնում էին։ Նա ունեցել է այնտեղ շատ լավ երգչախումբ, արական երգչախումբ տղաների եւ ականատեսների, ուրեմն, պատմելով, այդ ժամանակաշրջանի նրա երգչախումբը հասնում էր մինչև կատարողական իմաստով պրոֆեսիոնալ մակարդակի։ Այսպիսին է եղել նա որպես խմբավար։ Շատ լավ երգչախումբ է ունեցել եւ բավականին համերգային գործունեություն է ունեցել։ Ինչպես ձեզ հայտնի է, նոր-նոր էր սկսվում հայ իրականության մեջ բազմաձայն երգեցողությունը, սկսած Կարամուրզայից, եթե այսպես հաշվենք, Կարամուրզա, Մակար Եկմալյան, նրանք նոր մեր մոնոդիկ, դարերից եկող մոնոդիկ մեղեդիները նոր բազմաձայնում էին, դարձնում էին, ուրեմն, որպես բազմաձայն երգեր։ 1893-94 թվականներին Եկմալյանը դասավանդել է Ռուսական կայսերական երաժշտական ընկերության Թիֆլիսի բաժանմունքի ուսումնարանում, բայց շուտով տարաձայնությունների ու վեճերի պատճառով թողել է պաշտոնը։ Նա լայն թափով իրականացնում էր պատարագի մշակումը, իսկ 1896 թվականին Եկմալյանն արդեն լույս է ընծայում երգեցողություն Սրբո պատարագի պարտիտուրան։ Պատարագի ամբողջացումը, պատարագի երգացողությունների ամբողջացումը կարող ենք թվագրել 1892 թվականով։ Թեև ինքը դա հրատարակել է 1896-ին։ Հրատարակել է ժամանակին շատ հայտնի, այսօր էլ եվրոպական իրականության մեջ շատ հայտնի հրատարակչատանը Breitkopp եւ Hertel հրատարակչությունում, եւ հրատարակչությանը նպաստել են նաեւ Մխիթարյանները Վիեննայի, որովհետեւ հայատառ ամբողջ տեքստը հավաքել նոտաների տակ օգնել են Վիեննայի Մխիթարյանները։ Հրատարակությունը, եթե դուք հիմա էլ նայելու լինեք, ունի նախաբան, որը գրել է հետագայում ակադեմիկոս Ստեփանոս Մալխասյանցը։ Այսինքն ժամանակի ամենաբարձր մակարդակով կատարված հրատարակություններից մեկն էր սա։ Ուրեմն այդ երգացողությունները մշակված են երեք տարբեր կազմերի համար. եռաձայն արական խմբի, քառաձայն արական խմբի եւ քառաձայն խառը կամ երկսեռ խմբի համար։ Մինչ նրա գլուխգործոցի պատարագի հրատարակումն ու ամբողջական կատարումը, ստեղծագործության տարբեր հատվածներ՝ Սուրբ Աստված, Քրիստոս ի մեջ մեր հայտնեցաւ, Հայր մեր, Տեր ողորմեա եւ այլն, Ներսիսյան դպրոցի երգչախմբի կատարմամբ հնչել են եկեղեցում եւ հետագայում էլ հաճախ առանձին կատարվելով ինքնուրույն երաժշտական կյանք են ունեցել։ Երգեցողությունք Սրբո պատարագի ստեղծագործության սյուժետային հիմքը Քրիստոսի եւ առաքյալների խորհրդավոր ընթրիքն է, հիմնված հոգեւոր ավանդական եղանակների վրա։ Մշակված է երեք տարբերակով՝ եռաձայն արական, քառաձայն արական, քառաձայն խառը կազմի երգչախմբերի, մենակատարների եւ նվագարանի համար։ Սահմանված կարգի համաձայն պատարագը քննել եւ բարձր են գնահատել Սանկտ Պետերբուրգի կոնսերվատորիայի եւ կայսերական կապելլայի խորհուրդները։ Այն դրվատանքի է արժանացել Անգլիայի եւ Գերմանիայի երաժշտական շրջանակների կողմից։ Հետագայում գովասանքի խոսք են ուղղել նաեւ նշանավոր երաժիշտներ Ջուզեպպե Վերդին եւ Քամիլ Սեն-Սանսը։ Պատարագի մասին խոսելիս անպայման պետք է ասել, որ սա էլ որոշակի իմաստով եզակի բան էր, որովհետև գիտենք, որ հայ եկեղեցում երգեցողությունը միամեղեդային երգեցողություն էր։ Տերմինով եթե արտահայտվել ունենք, կասենք մոնոդիկ։ Առհասարակ ժողովրդական արվեստն էլ, մեր երաժշտական մտածողությունը մոնոդիկ մտածողություն է կամ միամեղեդ, չասենք միաձայն, որովհետև միամեղեդայինությունը միաձայնությունը չէ միայն։ Ուրեմն այդուհանդերձ առաջին հեղինակներից մեկն էր Մակար Եկմալյանը, չասենք առաջինը, առաջիններից մեկն էր, ով բազմաձայն երգեցողություն բերեց հայ եկեղեցի։ Այն տարիներին Թիֆլիսահայոց թեմակալ առաջնորդ Գևորգ արքեպիսկոպոս Սուրենյանցի հովանավորությամբ դա տեղի ունեցավ, հետագայում սա կդառնա հայոց կաթողիկոս Գևորգ հինգերորդ։ Եվ նաև Գևորգ Սրբազանի աջակցությամբ էլ ժամանակի հայոց կաթողիկոս Մկրտիչ Խրիմյանը, Խրիմյան հայրիկը, կաթողիկոսական կոնդակով այս պատարագը կընդունի ի սպաս հայ առաքելական եկեղեցու։ Մինչ այժմ հայ եկեղեցում կիրառվող պատարագներից ամենակենտրոնականը սա է, այսինքն երգացողությունները մենք նկատի ունենք, այստեղ անհրաժեշտ է հստակեցնել, որովհետև երբ խոսում ենք պատարագի մասին, առաջին հերթին օրենքով կամ ծիսակարգով մենք պետք է նկատի ունենանք պատարագամատույց մատյանը։ Սա ընդհանուր է հայ եկեղեցու համար առհասարակ և սա երաժշտի գործ չէ, սա ծիսական հուշարձան է։ Իսկ երգասացությունները, ահա, կամ դրանց բազմաձայնությունները մեր իրականության մեջ և ոչ միայն մեր իրականության մեջ առհասարակ բազմազան են լինում։ Սովորաբար կարող են մշակվել մի շարք կոմպոզիտորների կողմից կամ ստեղծվել նրանց կողմից։ Մեր եկեղեցում կիրառվող երգասացությունների տարբերակները պատարագի հիմնականում երկու խմբագրությամբ կամ երկու հեղինակի մշակմամբ են կիրառվում՝ Եկմալյանի և Կոմիտասի։ Որոշ բացառություններ եղան հետո խորհրդային տարիներին, նաև Մեյխանաջանի կողմից մշակված պատարագը Վազգեն Կաթողիկոսի օրոք ընդունվեց կիրառություն։ Նրա ժամանակակից Անուշավան Տեր-Ղևոնդյանը կոմպոզիտորի և նրա կատարած աշխատանքի մասին նշել է. «Արտաքինից թողնում էր ճշտապահ և բծախնդիր մարդու տպավորություն։ Դեմքին միշտ լուրջ ու մտահոգ արտահայտություն կար։ Իր պատարագը նա ունկնդրում էր խիստ կենտրոնացած։ Նրա դեմքին կարելի էր կարդալ ամեն մի սխալ հնչող նոտա, եթե լինում էր այդպիսին։ Երաժշտին վրդովեցնում էր այն, որ մեներգերի կատարման ժամանակ ունկնդիրներն առաջ էին մղվում մենակատարներին տեսնելու համար եւ դրանով աղմուկ էին առաջ բերում։ Նշենք, որ Եկմալյանը երկու պատարագ է գրել, մեկը նման Էջմիածնում տպված պոլսական տարբերակին եւ մյուսը նման ռուսահերի գործածած էջմիածնական տարբերակին։ Իսկ ինչպիսին էին Կոմիտաս վարդապետի եւ Եկմալյանի հարաբերությունները։ Այս հարցին արժե անդրադառնալ, քանի որ դրանք բազմաթիվ չարչրկումների առիթ են տվել։ Կոմիտասը եղել է Եկմալյանի աշակերտներից եւ միշտ մեծարանքով է խոսել իր ուսուցչի մասին։ Նա Արարատ թերթում նյութ է տպագրել Եկմալյանի պատարագի մասին, որին շատ բարձր գնահատական է տվել, քննադատելով առանձին հատվածներ միայն։ Ընդհանուր առմամբ, Կոմիտասը հանդես է եկել Եկմալյանի առաջ քաշած պարսկա-արաբական կազմի դեմ, ներկայացնելով հայ երաժշտության լադակազմության տարբերությունները եվրոպականից եւ արևելյանից։ Գուցե թե արժե անդրադառնալ Կոմիտաս Եկմալյան հարաբերությանը, որովհետև այնտեղ փոքրիկ կնճիռ կա, եւ այդ կնճիռը այսօր մեկ-մեկ ուրիշ կերպ են մեկնաբանում, երբեմն հանձնավորելով։ Խնդիրն այն է, որ հետագայում Կոմիտասը, անդրադառնալով նրա պատարագի, Եկմալյանի պատարագի մշակումներին, մասնագիտական քննադատության ենթարկեց այն։ Թեև գնահատականը եւ հոդվածի սկզբում եւ հոդվածի ավարտին շատ բարձր է այդ աշխատությանը տրված։ Իհարկե Եկմալյանը մի քիչ ուրիշ կերպ ընկալեց այս քննադատությունը։ Քննադատությունը մերկապարանոց քննադատություն չէր, մասնագիտական լուրջ վերլուծություններով, տակտ առ տակտ ցույց էր տրված ինչի մասին է խոսքը։ Եթե նայում ենք ժամանակի հեռվից, սա ըստ էության ոչ թե երկու անձի կամ ուսուցչի ու աշակերտի միջև եղած խոսակցություն էր, այլ հայ երաժշտության զարգացման պատմության երկու տարբեր փուլերի հակադրության խնդիր էր։ Այսինքն այն չափանիշներն ու պահանջները, որ Կոմիտասը ուզում էր տեսնել այդ պատարագի մեջ, դա Եկմալյանը չէր կարող ունենալ այնտեղ։ Դա ինքը պետք է իրականացներ Կոմիտասը։ Եթե Եկմալյանը այդ հարցերը լուծած լիներ պատարագի մշակման մեջ, հայ դասական երաժշտության հիմնադիր կհամարվեր Եկմալյանը, այլ ոչ Կոմիտասը։ Այսինքն խնդիրն այն էր, որ մենք մի կողմից մենք գործ ունենք հայ կոմպոզիտորական դպրոցի կայացման ամենապայծառ դրսևորումներից մեկի հետ, իսկ մյուս կողմում արդեն հայ դասական ազգային կոմպոզիտորական երաժշտության չափանիշներն են։ Սրանք բնականաբար պետք է հակադրվեին իրար, այսինքն տարբեր փուլեր են ուղղակի ներկայացնում։ Այլ հարց է, որ պատմական զարգացման այդ երկու տարբեր փուլերի սահմանագիծը անցնում էր երկու անձի միջով, երկու ժամանակակից անձերի միջով, ուսուցչի եւ աշակերտի միջով։ Սա պատմական զարգացման խնդիրների արտացոլանքն է, այս երկու մեծերի կենսագրությամբ արտացոլված։ Կոմիտասը գտել է, որ հայ մոնոդիկ երաժշտության լեզվի բազմաձայնման մեթոդը պետք է լինի պոլիֆոնիկ մտածողությունը։ Եվ ինքը շարժվել է այս մեթոդով, բազմաձայնել է պոլիֆոնիկ ձևով։ Իսկ քանի որ Եկմալյանը ուսանել է Պետերբուրգում, նա ավելի շատ վերցրել է ռուսական հոմոֆոն հարմոնիկ երաժշտական լեզուն։ Այսինքն, երբ հնչողությունը մի քիչ ավելի այսպես երևի թե ավելի դյուրին է հոմոֆոն հարմոնիկը, քան պոլիֆոնիկ մտածողությունը, որտեղ այնտեղ պատրաստված ականջ է պահանջվում։ Իսկ այստեղ 1, 2, 3 անգամ լսելուց արդեն ականջը սովորում է, եւ դրա համար Կոմիտասի երաժշտությունը շատ բարձր է գնահատվում աշխարհում, հենց նրա այդ կոմպոզիտորական այդ ուղղվածության, այդ պոլիֆոնիկ մտածողության, որ ճիշտ է գտել, որ հայ մոնոդիկ երաժշտությունը պետք է ունենա այդպիսի ուղղվածություն, ասենք պոլիֆոնիկ ուղղվածություն։ Եկմալյանն իր ստեղծագործությամբ նպատակաուղղված հակվել է ազգային երաժշտության ակունքներին եւ նրա ոճի ձևավորման ու բյուրեղացման համար հիմք է ծառայել ազգային երաժշտությունը։ Այնուամենայնիվ, նրա ստեղծած բազմաձայնությունը հենվում է եվրոպական երաժշտության մշակած սկզբունքների վրա։ Եկմալյանի ստեղծագործական ժառանգությունը թեպետ մեզ է հասել զգալի կորուստներով, այնուամենայնիվ ընդգրկում է տարբեր ժանրերի ստեղծագործություններ՝ դաշնամուրային նոկտյուրն, սիմֆոնիկ նախերգանք, Ռոզայի դեգերումները կոնտատը եւ այլն։ Վերջինս գրված է ըստ Հորնի հեքիաթի, սիմֆոնիկ նվագախմբի, երգչախմբի եւ մեներգիչների համար։ Մակար Եկմալյանը մշակել է բազմաթիվ ժողովրդական եւ աշուղական երգեր, որոնցից հանրահայտ են «Անձրևն եկավ», «Լուսնյակ գիշեր», «Ջանգյուլում», «Հով արեք սարեր ջան», «Աղջիկ դու սիրուն», «Վարդ կոշիկս», «Ազնիվ ընկեր», «Կեցցե Զեյթուն», «Ձայն մը հնչեց» եւ ուրիշներ։ Մեծ ժողովրդականություն են վայելում նաև Մկրտիչ Պեշիկթաշլյանի բանաստեղծությունների հիման վրա Եկմալյանի գրած «Ով դու բարեկամ», «Ոչ փող զարկին», «Ով հայոց աշխարհ», «Թաղումն քաջորդուն», «Լռեց խմբերգերը», «Պաղ աղբյուրի մոտ», «Սիրուհիս ռոմանսները» եւ ուրիշ ստեղծագործություններ։ Եկմալյանը մշակել է նաև եկեղեցում կատարվող առանձին շարականներ, ինչպես ասենք «Նորահրաշ» եւ «Աշխարհ ամենայն» ստեղծագործություններն են։ Թեև Եկմալյանի աշխարհիկ երգային ժառանգությունն ընդգրկում է ժողովրդական, քաղաքային, աշուղական, թեմատիկ առումով բազմազան երգերի մշակումներ եւ իր իսկ ստեղծած մեղեդիներով երգեր ու չափազանց արժեքավոր է, այնուհանդերձ նա ամբողջ կյանքում հիմնականում հոգեվոր երգերի մշակմամբ է զբաղվել։ Այդ պատճառով իր ստեղծագործությունների մեծ մասով պատկանում է հոգևոր երաժիշտների խմբին։ Եվ իհարկե, Մակար Եկմալյան կոմպոզիտորի անունը կապված է առաջին հերթին նրա կյանքի գլխավոր գործի՝ պատարագի հետ։ Մասնագետները նշում են, որ պատարագի վերամշակության գործը ահռելի ուժ ու այնպիսի լարում է պահանջել, որ թվում է, թե մի մարդու կյանքի համար այն չափազանց ծանր է։ Միայն պատարագ մեկ Եկմալյանը չի գրել, պատարագ է գրել նաև Կոմիտասը։ Եւ ես պետք է ասեմ, որ իհարկե Կոմիտասի պատարագն էլ էլի հիմքը մեր եկեղեցական այդ երգերն են եղել, բայց այդ երկու կոմպոզիտորների պատարագները մեկը մյուսից խիստ տարբերվում են։ Չնայած նյութը նույնն է, բայց հնչողական իմաստով, որովհետև նրանք տարբեր երաժշտական լեզվով են մշակել, եւ դրա համար այսօր էլ Կոմիտասի պատարագը հնչում է, հնչում է, եւ Եկմալյանի պատարագի հետ միասին, բայց համարձակվում եմ ասել, որ Եկմալյանի պատարագը մի քիչ ավելի մատչելի է ընկալման համար, մատչելի է։ Ժողովուրդը ավելի հակված է դեպի Եկմալյանի պատարագը լսել։ Չնայած Կոմիտասի պատարագն էլ իր պրոֆեսիոնալ բարձր մակարդակով, դա ինքը արդեն ինքնին Կոմիտաս է, որ ուրիշ բան, այսպես համեմատություններ անել չես կարող։ Փաստորեն մեր մեծերն են Եկմալյանը եւ ինքը Կոմիտասը, որ ստեղծել են երկուսն էլ պատարագ, այդ պատարագը այսօր էլ հնչում է, հնչում է, եւ ես կարծում եմ այդ պատարագը կհնչի եւ երկար ժամանակ եւ մեր հայ ժողովուրդը կհիանա այդ երկու ստեղծագործություններով։ Բազում դառնություններ կրած կոմպոզիտորը կյանքի վերջին 3 տարին կորցրել է հոգեկան հավասարակշռությունը, տառապել հիվանդությունից։ Նա դարձել է ինքնամփոփ ու հեռացել ընկերներից։ Եկմալյանը կորցրել էր հիշողությունը, բայց նույնիսկ այն ժամանակ, երբ չէր ճանաչում ոչ մտերիմներին եւ ոչ էլ անգամ հարազատներին, անսխալ տարբերում էր Չայկովսկու երաժշտությունը։ Ներսիսյան դպրոցի հոգաբարձությունը, անտեսելով Եկմալյանի կատարած երկար տարիների վիթխարի աշխատանքը, ստիպված է լինում հիվանդ կոմպոզիտորին հեռացնել աշխատանքից։ Հարազատներն իսկ անխոհեմ գտնվելով եւ պատկերացում չունենալով կոմպոզիտորի վաստակի կարևորության մասին, նրա ձեռագրերը վաճառում են քաշով, իբրև հնոտի թուղթ։ Այդ պատճառով է, որ փրկվել եւ պահպանվել են միայն այն նյութերը, որոնք նրա աշակերտների ձեռքում են գտնվել։ Մեծանուն կոմպոզիտորը վախճանվել է 1905 թվականի մարտի 6-ին, միայնակ, բոլորից լքված եւ թաղվել Թիֆլիսի Խոջիվանքի գերեզմանատանը։ 19-րդ դարի 90-ական թվականներին հայ երաժշտական իրականության մեջ Եկմալյանի գործունեությունը նշանավորվեց խմբերգային արվեստի մասնագիտական մակարդակի բարձրացմամբ։ Նա հայ պրոֆեսիոնալ երաժշտական դպրոցի ձևավորման ամենախոշոր դեմքերից է։ Երկարատև մանկավարժական գործունեության ընթացքում Եկմալյանին աշակերտել են երաժիշտներ ու երգիչներ, որոնք հետագայում նույնպես ազգային երաժշտության ռահվիրաներ պիտի դառնային։ Արմենակ Շահմուրադյանը, Շարատալյանը, Արմեն Տիգրանյանը եւ իհարկե մեծն Կոմիտասը։ Հենց Կոմիտասն էլ, ում անունը հաճախ նույնանում է ինչպես հայկական հոգեվոր, այնպես էլ ժողովրդական երգ հասկացողությունների հետ, այսպես է գնահատել իր ուսուցչին։ Հարգելի երաժիշտ պարոն Մակար Եկմալյանը մեր երգեցողության ամայի անդաստանի մեջ ներդաշնակության անդրանիկ բուրաստանը տնկեց։ Սրտանց ուրախ ենք, որ հայերս էլ կարող ենք պարծենալ, թե մենք էլ հետ չենք մնացել գեղարվեստի եւ կատարելագույն երաժշտության զարգացումից։ Պակաս պատկառելի չէ մեկ այլ հայ երախտավոր երաժիշտի խոսքը Եկմալյան ականավոր արվեստագետի մասին։ Նա ապրեց իր մեծ առաքելության նախօրեին եւ գերեզման իջավ, երբ դեռ չէր իրագործել այդ առաքելությունը։ Անմահ է Մակար Եկմալյանը, ինչպես անմահ, հավիտենական է գեղեցիկը միայն։ Ռոմանոս Մելիքյան։ Անելիք բանկն առաջարկում է ցածր տոկոսադրույքով էքսպրես ուսանողական վարկեր 24 ժամվա ընթացքում, ինչպես նաև կրկնակի անգամ վարկը ստանալիս ստացեք 14% զեղչ վարկի տարեկան տոկոսադրույքից։ Կրթությունը բարեկեցության հիմքն է։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։ Այժմ Օրանժում ամեն ինչ մեկի շուրջն է պտտվում, որովհետև մենք ստեղծել ենք Օրանժ 1-ը, որ դու միանաս Օրանժի 600 հազար բաժանորդներին և շփվես նրանց հետ, չմտածելով սակագնի մասին։ Միացիր Օրանժ 1 հատուկ սակագնային պլանին, խոսիր, գրիր SMS-ներ Օրանժի բաժանորդներին և շփվիր սոցիալական ցանցերում 1 դրամ բացառիկ սակագնով։ Անհոգ շփվելը փոխվում է Օրանժի հետ, օրը փոխվում է Օրանժի հետ։ Դրամական փոխանցումների նոր ծառայություն Առեքսիմբանկ Գազպրոմբանկի խմբի կողմից։ Տեմպո։ Ստացեք ձեր դրամական փոխանցումներն առանց բանկ այցելելու ընդամենը մեկ զանգով անվճար տրամադրվող Վիզա Էլեկտրոն կամ Մաեստրո քարտերի միջոցով։ Ուշադրություն! Դրամական փոխանցումները Տեմպոյի միջոցով ստանալով կարող եք ստանալ նաև վարկային գիծ անկախ փոխանցման հաճախականությունից և փոխանցվող գումարի չափից։ Մանրամասների համար զանգահարել